Վաճառում եմ տնտեսությունս և տեղափոխվում քաղաք։ Էսպես կասեի ես, եթե գոնե մեկ շաբաթ կարողանայի ապրեի քաղաքում։ Հա, ժողովուրդ ջան, ես քաղաքում ապրել չեմ կարողանում։ Քաղաքի կյանքը իմը չէ, բայց հավատացեք, գյուղում էլ հեշտ չէ։ Վերջին մի քանի տարիների ընթացքում Սյունիքի գյուղերից շատ մարդիկ են արտագաղթել։ Դե նրանց մեղադրել պետք չէ։ Արցախի տարածքի կորստից հետո էստեղ անասնապահությունն արդեն անհնարին է դարձել։ Բացի դրանից, գյուղում աշխատատեղեր չկան, իսկ գյուղատնտեսությունն այդքան էլ եկամտաբեր չէ։ Այդ պատճառով վերջին տարիներին գյուղից շատ մարդիկ են ընտանիքներով քաղաք տեղափոխվել կամ գնացել արտագնա աշխատանքի։ Այնուամենայնիվ, ես նախընտրում եմ ապրել գյուղում, որովհետև էստեղ օդը մաքուր ա ու աղմուկ չկա։ Գյուղի պլյուսներից մեկն էլ էն ա, որ քիչ թե շատ առողջ սնունդ ենք ուտում։ Ձուն, միսը, բանջարեղենը կարող ես ինքդ ստեղծել։ Բայց հավատացեք, դա դժվար աշխատանք ա։